Ստեղծագործությունը կապրի ավելի երկար, քան ստեղծագործողը։ Վերջինս կհեռանա պարտված բնությունից, բայց նրա կերտած կերպարը դարերով կջերմացնի մարդկանց սրտերը։ Արվեստի մարդիկ տարբեր են, գլուխգործոցների հեղինակները հատկապես։ Աբովյան փողոցի վրա գտնվող Դալան արվեստի կենտրոնում իր առաջին անհատական ցուցահանդեսով ներկայացել է նկարիչ քանդակագործ Սամվել Մովսիսյանը։ Առաջին մեծ անհատական ցուցահանդեսն գրաֆիկայի ու քանդակների այս վերջին 10 տարվա ժամատարվե ժամանակաշրջանների ստեղծագործությունը կամ ու որոշեցի մի փոքր կամերը ես սիրում եմ փոքր տեղը փոքր ցուցահանդեսներ տեղը ավելի ինձ շատ դուրս գալիս էր ու որոշեցի դալանում անել իրենք էլ սիրով ընդունեցին մեր ինձ առաջարկը հիմա ստացվել է, այն ինչ որ ստացվել է։ Աներևակայելի աշխատանքներ, որոնց առանձնացնելն ուղղակի անհնար է։ Յուրաքանչյուր գործի մեջ նա աշխատել է ապավինել ներքին ձայնին և ցույց տալ իր անհատականությունը։ Մոտավորապես մի 30 հատ գրաֆիկական աշխատանքներ կան, մի 11 հատ քանդակներ։ Կան պոլաժներ, կան նույնիսկ յուղաներկով կան նկարներ ու քանդակներ տարբեր նյութերից։ Ընդհանրապես ես սիրում եմ միշտ նոր նյութեր օգտագործել։ Տարբեր ժամանակներ, տարբեր վերջի 10 տարվա շրջանի ստեղծագործություններ կան այստեղ։ Ցուցահանդեսի ներկային ընտանիքի անդամները, ընկերներն ու կոլեգաները, մարդիկ, ովքեր շնորհավորում էին վարպետին ու նրբանկատորեն ուսումնասիրում բոլոր աշխատանքները, ընկերները մեծ հիացմունքով էին խոսում նրա մասին ու պատմում հետաքրքիր պատմություններ։ Հրաշալի ստեղծագործողա և գեղանկարի և քանդակի առումով։ Այսօրվա դրությամբ շատ լավ հասկանում ժամանակակից արվեստի շունչը, զարմանալի տեխնիկա ունի, զարմանալի տեխնիկայի գեղանկարչությամբ, ոչ թե քանդակի առումով։ Արվեստի արտացոլման առարկա իրականության գեղագիտական երևույթներն են, կյանքի ողբերգական կամ հերոսական, վեհ կամ նսեմ և հատկապես գեղեցիկ կողմերը։ Իսկ դուք, սիրելի հեռուստադիտողներ, Սամվել Մովսիսյանի հետաքրքիր ու աչք զարնող աշխատանքները կարող եք վայելել մինչ հունիսի 23-ը։